Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Հանրային ռադիոն և Ռազմկետ ինֆո մասնակիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոսը նախ համառոտ։ Անկարայում հանդիպել են Թուրքիայի, Իրանի և Ռուսաստանի նախագաները, քննարկման թեմաները տարբեր էին՝ Սիրիայից մինչև ռուս-թուրքական համագործակցություն։ Հունաստանի պաշտպանության նախարարը Թուրքիային որակել է որպես թշնամական երկիր, Աթենքը՝ վիճելի կղզիների տարածք 7000 զինծառայող կուղարկի։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Վրաստանը տնտեսական օգնություն կցուցաբերի Աբխազիայի և Հարավային Օսիայի բնակիչներին։ Վրացական կառավարության նոր նախաձեռնությունը ներկայացրել է այդ երկրի վարչապետ Գիորգի Կվիրիկաշվիլին։ Պաշտոնական Թբիլիսին հայտնում է, որ որոշումը ուղղված է հաշտեցման գործընթացի ակտիվացմանը և վստահության վերականգնմանը։ Վրաստանի վարչապետը նաև հայտնել է, որ մշակվել են օրենսդրական փոփոխություններ, որոնք թույլ կտան իրականացնել այս նախագիծը։ Ռուսաստանի ռազմածովային ուժերի Կասպյան նավատորմը Աստրախանից տեղափոխվել է Դաղստանի Կասպիսկ քաղաք։ Այժմ Կասպիսկում պատրաստում են համապատասխան ենթակառուցվածքներ։ Ըստ Մոսկվայի պաշտոնական բացատրության, Աստրախանը Կասպիս ծովից հեռու է, իսկ Կասպիսկը ծովի կենտրոնական հատվածում։ Այստեղից ավելի մոտ են բոլոր պետությունների, այդ թվում նաև Ադրբեջանի տարածքները։ Բացի այդ, Կասպիսկը Դաղստանում է, որտեղ վերջին շրջանում տեղի քաղաքական խավի ձերբակալություններ, քաղաքական փոփոխություններ են ընթանում։ Ապրիլի 5-ից 6-ը Ադրբեջանում անցկացվել է չմիացած երկրների շարժման արտաքին գործերի նախարարների համաժողով։ Համաժողովի բացման արարողությանը ներկա է եղել նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Չմիացած երկրների շարժում կազմակերպությունը համախմբում է բոլոր այն պետություններին, որոնք ֆորմալ առումով որևէ ռազմաքաղաքական դաշինքի չեն անդամակցում։ Ադրբեջանի ինդիմադիր ազգային ճակատկուսակցության անդամ Բախթիար Հիմանովը հեռացվել է Գիտությունների ազգային ակադեմիայից։ Ինդիմադիր կուսակցությունը հայտարարում է, թե նա հեռացվել է իր քաղաքական հայացքների համար։ Ժողովրդ ճակատկուսակցության ղեկավար Ալի Քերմիլին նշում է, որ իշխանությունները շարունակում են ճնշումները և հետապնդումները ինդիմադիր գործիչների և ակտիվիստների նկատմամբ։ Ապրիլի 11-ին Ադրբեջանում անցկացվելու են արտահերթ նախագահական ընտրություններ։ Ընդդիմության հիմնական ներկայացուցիչները որոշել են բոյկոտել ու սեփական թեկնածուներով չմասնակցել ընտրություններին։ Թուրքիայում հնարավոր է կրկին երկարաձգեն արտակարգ դրությունը, այս մասին հայտարարել է Թուրքիայի փոխվարչապետը։ Բեքիր Բողդաղը նշել է, որ Թուրքիայում դեռևս արտակարգ դրության կարիք կա, և եթե կառավարությունը որոշում կայացնի և խորհրդարանն էլ հաստատի, այն կերկարաձգվի։ Եթե այս անգամ էլ Անկարան երկարաձգի արտակարգ դրությունը, ապա 2018 թվականի հուլիսին կլրանա ռեժիմի անընդհատ հաստատման ուղիղ 2 տարին։ Արտակարգ դրության պայմաններում Թուրքիայի կառավարությունը ընդունում է օրենքի ուժ ունեցող որոշումներ, որոնք ենթակա են բողոքարկման։ Թուրքիան արտակարգ դրության ռեժիմով ապրում է 2016 թվականի ռազմական հեղաշրջման փորձից հետո մինչև օրս։ Ապրիլի 5-ին Թուրքիայի Էսքիշեհիր քաղաքի Օսման Գազի համալսարանում դասախոսներից մեկը կրակել է իր գործընկերների վրա։ Դեպքի հետևանքով մահացել է համալսարանի 4 դասախոս, կրակողը փորձել է փախչել, սակայն անվտանգության աշխատակիցները բռնել են նրան։ Դասախոսներից մեկը նշել է, որ կրակողը հոգեբանական խնդիրներ ուներ ու բոլոր դասախոսների մեջ գյուլենական ահաբեկիչներ էր տեսնում։ Թուրքիայում 2016 թվականի ռազմական հեղաշրջման փորձից հետո այդ երկրի իշխանությունները հազարավոր մարդկանց են ձերբակալել նույն գյուլենականության մեղադրանքով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը քննադատել է Իսրայելին Գազայի հատվածում հարձակում կազմակերպելու համար։ Էրդողանը այն որակել է որպես անմարդկային հարձակում։ Սրանի պատասխան Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ Իսրայելի պաշտպանության բանակը դասեր չի վերցնի մի երկրից, որի բանակը տարիներ շարունակ ռմբակոծում է քաղաքացիական բնակչությանը։ Մարտի վերջին պաղեստինցիները կազմակերպել էին վերադարձի մեծ երթ հակահրեական ակցիան։ Ակցիայի ընթացքում բախումներ են եղել իսրայելցի զինվորականների և պաղեստինցիների միջև, ինչի հետևանքով զոհվել է 17 պաղեստինցի։
2018-ի մարտին Թուրքիայում ձերբակալվել է 245 մարդ, ովքեր կասկածվում են Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման անդամ լինելու կամ այդ կառույցի հետ կապ ունենալու համար։ Ձերբակալվածների մի մասը այլ երկրների քաղաքացիներ են։ Թուրքիան իսլամիստ զինյալների համար Սիրիա և Իրաք հասնելու կամ այնտեղից դուրս գալու հիմնական տարանցիկ ուղիներից մեկն է։ Ըստ բրիտանական The Economist հանդեսի, Իսլամական պետության զինյալները Իրաքում և Սիրիայում պարտություն կրելուց հետո այդ երկրներից դուրս են բերել շուրջ 400 միլիոն ամերիկյան դոլար։ Զինյալների գումարների մի մասը տարբեր միջոցներով հայտնվել է Թուրքիայում, որտեղ էլ դրանք օգտագործվում են կազմակերպության քնած բջիջները պահելու համար։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին։ Եվ այսպես. Հունաստանը մեծացնում է Էգեյան ծովում իր զորքերի թվաքանակը Թուրքիայից սպասվելիք սադրանքները կանխելու համար։ Նման հայտարարություն է արել Հունաստանի պաշտպանության նախարարը։ Ինչպես այս հայտարարությունը կազդի թուրք-հունական հարաբերությունների վրա, արդյոք հնարավոր է նոր էսկալացիա Էգեյան ծովի հատվածում։ Թեմայի մանրամասները ներկայացնում են Ռազմինֆոյի վերլուծաբաններ Սոնա Սուքիասյանը և Հայկ Խաչիկյանը։ Ապրիլի 4-ին Հունաստանի պաշտպանության նախարար Պանոս Կամենոսը հայտարարել է, որ իր հրամանով Հունաստանի զինված ուժերի հավելյալ 7000 զինծառայող է ուղարկվելու Էգեյան ծովի արևելյան հատվածի կղզիներ։ Նախարարը հայտնել է, որ հունական կողմը մասնավորապես ցանկանում է ամրապնդել իր երկրի հյուսիսարևելյան, Թուրքիային սահմանակցող սահմանային գոտիները, հայտնում է Associated Press գործակալությունը։ Այն, ինչը կարիքը մենք ունենք, ամբողջ հունական ժողովրդի զգոնությունն է ընդդեմ հակառակորդի, թշնամու, որը շարունակում է մեզ սադրել։ Մենք չենք վախենում և չենք խոնարհվում նրանց սադրանքների, սպառնալիքների և նրանց վիրավորանքների առջև։ Դրանք մեզ ավելի ուժեղ են դարձնում։ Վերջին մի քանի ամսում ՆԱՏՕ-ի անդամ այս երկու երկրների հարաբերությունները կրկին սրվել են։ Թուրքիա և Հունաստանի զինված ուժերի միջև պարբերաբար միջադեպեր են գրանցվում, մասնավորապես Էգեյան ծովի ԻՄԱ կամ թուրքական անվանումը Քարդակ կղզում։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նշում է, որ կողմերը ժամանակ առ ժամանակ փոխադարձ սպառնալիքներով են հանդես գալիս քաղաքական և ռազմաքաղաքական հարթություններում։ Միանշանակ պետք է կանել, որ Թուրքիան Հունաստանի պարագայում բազմիցս հանդես է եկել սադրիչ քայլերով, որոնք նաև վերաբերում են Էգեյան կղզիներին, ընդհանրապես Էգեյան կոնֆլիկտին, և հենց ինքն է իր քայլերով սրել արկա իրավիճակը ու պատճառ դարձել այդ իրավիճակի էլ ավելի թեժացման։ Լարվածությունը նաև պայմանավորված է նրանով, որ հունական կողմը ներկայում հորատման աշխատանքներ է իրականացնում Էգեյան ծովում, ինչից դժգոհում է Թուրքիան։ Քարդակ կամ ԻՄԱ և հարակից կղզիների հարցում Թուրքիան և Հունաստանը մշտապես ունեցել են տարաձայնություններ, ու նման միջադեպերը գրեթե մշտական բնույթ են կրում։ Սակայն զինծառայողների նոր կուտակումների դեպքում հնարավոր է, որ Էգեյան ծովում նկատվի իրավիճակի էլ ավելի մեծ էսկալացիա։ Բացի այդ, վերջին տարիներին հարց են նաև Թուրքիա արևմուտք հարաբերությունները։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նշում է, որ թուրք-հունական հարաբերությունների լարվածությունը պետք է նաև դիտարկել Թուրքիա արևմուտք լարվածության ծիրում։ Չեմ կարծում, որ սա մենք չպետք է տեղավորենք Թուրքիա, ՆԱՏՕ, Թուրքիա արևմուտք ներկայումս տեղ ունեցող բախման դիրույթում, քանի որ հայտնի է Թուրքիայի վերջին քայլերը, Ռուսաստանի հետ ջերմացումը, S-400-ների հավանական ձեռքբերումը եւ այլն առաջացել են հատկապես ՆԱՏՕ-ական գործընկերների երևի թե արդար վրդովմունքը, և Հունաստանը դինելով նաև ՆԱՏՕ-ի անդամ, կարծում եմ միգուցե օգտվել է այս առիթից և նաև ստանալով գոնե լուր հավանություն, համաձայնություն ՆԱՏՕ-ական ղեկավարությունից, արել է նման հայտարարություն։ Ուշագրավ է նաև, որ այս լարվածության ֆոնին Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրումը շեշտել է, որ բարձրագույն ուսումնական հաստատություններ հաճախելու ցուցանիշով Թուրքիան երկրորդ տեղում է, իսկ Հունաստանը առաջին, սակայն իրենք Հունաստանին չեն հաշվում, քանի որ այն շատ փոքր է։ Հունաստանին մի հաշվեք, մեր նահանգներից մեկի չափ երկիր է ընդամենը, Ստամբուլից նույնիսկ մի քիչ էլ փոքր, բայց դե հարևան են մեզ, եթե իրենց հանգիստ պահեն, ոչ մի բան չենք ասի։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նշում է, որ ըստ երևույթին Անկարան անպատասխան չի թողնի Հունաստանի պաշտպանության նախարարի հայտարարությունը։ Անպայման Թուրքիայի կողմից կհետևի ոչ պակաս ագրեսիվ հայտարարություն, պատասխան և միգուցե նաև այդ պատասխանին հետևի սիմվոլիկ որոշակի քայլեր, այսինքն զորքերի տեղաշարժ, նավատորմի տեղաշարժ, ինչ-որ
ռազմական պատրաստության առաջին աշտյանի հրահանգ եւ այլն, այսինքն քայլեր, որոնք իրական ռազմական այսպես բաղադրիչ ունեն, բայց նաեւ ինչ որտեղ քարոշչական բնույթ են կրում։ Դեռևս 1932 թվականին Թուրքիա եւ Իտալիայի միջև կնքված պայմանագրով Իմա կղզին եւ եւս 11 կղզի անցնում են Իտալիային, իսկ այնուհետեւ Հունաստանին։ Սակայն Թուրքիան մինչ օրս փորձում է խախտել այդ համաձայնագրի պայմաններն ու կղզիներին ամբողջությամբ միացնել իր տարածքին։ Իմայում կողմերի միջև առաջին լուրջ միջադեպը գրանցվել է 1996 թվականին, երբ կողմերը պատերազմի եզրին էին կանգնած։ Սակայն իրավիճակին միջամտել են ՆԱՏՕ-ն եւ Միացյալ Նահանգները, ինչի շնորհիվ հնարավոր է եղել խուսափել պատերազմից։ Հայկ Խաչիկյան, Սոնա Սուքիասյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Ապրիլի 4-ին Անկարայում անցկացվել է Թուրքիայի, Իրանի և Ռուսաստանի նախագաների հերթական եռակողմ հանդիպումը։ Նախագաները քննարկել են սիրիական հակամարտության կարգավորումը և Սիրիայում ընթացող գործընթացները։ Մինչև եռակողմ հանդիպումը Էրդողանը նաև առանձին հանդիպել է Վլադիմիր Պուտինին։ Էրդողանը և Պուտինը քննարկել են երկու երկրների տնտեսական, էներգետիկ, ռազմատեխնիկական ոլորտներում համագործակցությունը։ Հանդիպման առանցքային թիրախներից է եղել Թուրքիային S-400 զենիթահրթիռային համակարգերի մատակարարման հարցը։ Երկու երկրների նախագաները մասնակցել են նաև ԱԿՔՅ ատոմակայանի հիմնարկեքի արարողությանը։ Թեմայի մանրամասները իմ գործընկեր Տարոն Հովանիսյանը քննարկել է թուրքագետ Լևոն Հովսեփյանի հետ։ Ողջույն ձեզ։ Ողջույն։ Պարոն Հովսեփյան, Անկարայում Թուրքիայում հանդիպեցին Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի նախագահները, ու քննարկման հիմնական թեման կարծես Սիրիան էր, սիրական հակամարտությունը եւ այդտեղ հիմնականում կողմերը, երեք երկրների նախագահները հայտարարում էին, որ պետք է պահպանել Սիրիայի տարածքային ամբողջականությունը, ինչպես միշտ ընդգծում են նրանք։ Ինչ են նշանակում, ինչի նկատի ունեն տարածքային ամբողջականության տակ, եթե հաշվի առնենք, որ այդ բոլոր երեք երկրներն էլ Սիրիայում որոշակի տարածքներ են վերահսկում, իսկ Թուրքիան օրեցօր ավելացնում է իր տարածքները եւ այդ տարածքներում նույնիսկ, ինչպես ցույց տվեց ժամանակը, իր կրթական համակարգն է ներդնում, իր տարածքային վարչական կառավարիչներին է նշանակում։ Արդյոք սա ընդամենը հայտարարություն է, թե իրոք կողմերը ինչ որ ապագայում պատրաստվում են Սիրիայում նորից մեկ ընդհանուր պետություն ձևավորել։ Նախ ընդհանրական առաջինը, ամենակարևորը եռակողմ ձևաչափով հանդիպման և մեխանիզմի գործադրման, բնականաբար սիրիական հիմնախնդրում երեք ուժերի միջոցով խնդիրները լուծելու տրամաբանությունն է, դուրս թողնելով արտաքին մյուս դերակատարներին։ Այսինքն երեք երկրները հանգել են այն եզրակացության, որ առաջնայած խնդիրը իրենց ժայռի տեսանկյունից այս պահին արևմուտքի մասնավորապես առաջին հերթին Միացյալ Նահանգների որքան հնարավոր է սահմանափակումներից և սիրիական գործընթացներից դուրս թողնելը։ Այսինքն սիրիական հիմնախնդիրը ռազմաքաղաքական առումով տնօրինում է այդ երեք երկրների կողմից, որ Միացյալ Նահանգները լուրջ դերակատարություն ազդեցություն չունենա, հատկապես այն բանից հետո, երբ Տրամփը կարծես հայտարարեց Սիրիայից, այսպես ասած, դուրս գալու մասին, որը ուղղակի քիչ հավանական է, բայց այդուհանդերձ նրանց միավորող հիմնական մոտեցումը սա է՝ խնդիրները լուծել երեքով։ Եվ որոշակիորեն այս մոտեցման ընդունումը երեք կողմերի համար դրական արդյունք տվեց։ Կողմերը որքան էլ ունեն դեռևս պահպանվում են հակայությունները սիրական հիմնախնդրի համատեքստում, այդուհանդերձ կան ընդհանուր մոտեցումներ, որոնք կողմերի համար առարկայական են, և դա առարկայական խնդիրները լուծելու հնարավորություն է տալիս։ Ռուսաստանը Սիրիայի կառավարական ուժերի միջոցով ապահովում է առաջխաղացում, Թուրքիան մյուս կողմից Սիրիայի հյուսիսում իրականացնում է քրդական ուժերի դեմ գործողություններ, մյուս կողմից իրանական կողմը փորձում է ավելացնել կամ ամրապնդել իր ազդեցության շրջանակները։ Բնականաբար երեքի համար կարևորագույնը տարածքային ամբողջականության պահպանման սկզբունքն է, բայց այստեղ որոշակի խնդիրներ կան նույն կողմերի միջև, որովհետև Սիրիայում հստակ ուղղակցվում են ազդեցության գոտիներ, և այս ազդեցության գոտիներում դերակատարության սպանզնումը, ներուժի մեծացումը հնարավորություններն են, որ կողմերին նաև մտահոգում են։ Բնականաբար, որքան էլ որոշ առումներով ձեռք տա իրանական կողմին Թուրքիայի ազդեցության մեծացումը Սիրիայի հյուսիսում ի հաշիվ քրդական ուժերի, ընդդեմ Միացյալ Նահանգների աջակցությունը վայելող ուժերի, այդուհանդերձ մտահոգությունը իրանական կողմի համար Սիրիայում Թուրքիայի ռազմաքաղաքական դերակատարության մեծացումը։ Նույնը նաև Ռուսաստանի համար, բայց օրինակ նաև Ռուսաստանը կիրառում է այստեղ, փորձում է կիրառել բավական հետաքրքիր
Թուրքիայի եւ Իրանի միջև բալանսի քաղաքականություն։ Այսինքն Թուրքիան եւ Իրանը համապատասխանաբար ստանձնելով որոշակի դերակատարություն, առաջնանելով իրենց շահը, իրականացնում են Ռուսաստանի բալանսի քաղաքականությունը հավասարակշռման։ Թուրքիայի միջոցով Ռուսաստանը զսպում է, այսպես ասած, Իրանին եւ Իրանի միջոցով Թուրքիային։ Դա չափազանց կարևոր հանգամանք է, որ պետք է հաշվի առնենք։ Եվ այս առումով հիմա առաջնայած խնդիրը ամենակարևորագույն, չնայած այդ հակարություններին, տարբերություններին, երեքի դերակատարության պահպանումն ու մեծացումն է։ Սա առաջնայած այն խնդիրն է, որ միավորում է երեք երկրներին։ Այսինքն հիմնականում այս երեք երկրների դաշինք, այսպես ասած, Սիրիայում կարող ենք համարել նաև ինչ որ առումով հակաամերիկյան կամ Միացյալ Նահանգների ազդեցության դեմ ուղված դաշինք։ Այո, կարելի է ընդհանրացնել այդպես։ Այդ պարագայում նաև եթե հաշվի առնենք Մամբիջի շուրջ վերջերս ձևավորված այս անընդհատ զարգացող հակասությունները Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև, արդյոք ձեզ հնարավոր է տեսականորեն ինչ որ բախում Թուրքիայի զինված ուժերի եւ Միացյալ Նահանգների զինծառայողների միջև Սիրիայի տարածքում։ Բախում որպես այդպեսին դժվար լինի, չեմ կարծում, որ բախման կգնա, բայց միջադեպեր ինչ որ փոքրիկ էսպես գործողություններ կարող են լինել։ Մի նպատակը կարող է լինել Թուրքիայի համար ցույց տալու թուրքական կողմի վճռականությունը։ Այն քաղաքական հարթության մեջ այտարությունների մակարդակով ականացնես են, որ Թուրքիան փորձում է ճրականությունն ու հաստատականությունը ցույց դնել, հիշենք հա Օսմանյան ապտակի հետ կապված հայտարությունը, որը հաստատագրված էր Միացյալ Նահանգներին եւ այլն։ Հիմա հնարավոր է որոշակի, այսպես ասած, կոնկրետ դատերաբեմում ռազմական ոլորտում ինչ որ սադրանքներ, ինչ որ գործողություններ, չնայած որոշ նման ինչ որ ինֆորմացիաներ տեղեկատվություն կա, որ որոշակի բախումներ ամերիկյան ուժերի ու թուրքական հատուկ ժողովրդների միջև շորտարացներում գրանցվել է, ըստ դեպքում ճշտված տեղեկություններ են։ Կարող են նման միջադեպեր լինել։ Թուրքիան հիմա բավական, այսպես, կարևոր փուլում է գտնվում եւ փորձում է քրատիվ ահան գործողության արդյունքում դիտենուճյուղ ռազմագործողության արդյունքում իր ձերբերած հնարավորությունները այլ ավելի տարածել այլ ուղություններով, եւ թուրքական իշխանությունները այնպիսի տպավորություն է, որ գտնում են Թուրքիայի համար ստեղծվել լավագույն աշխարհակրոնական իրավիճակը, հաշվի առնելով նաեւ արևմուտք Ռուսաստան դիմակայությունը, եւ այս պարագայում Թուրքիան կարող է նաեւ ընդլայնել իր հնարավորությունները։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները իրաջարվում քրդական ուժերին կամ Սիրիայի ժողովրդավարական ուժերին իրաջարկությունը, որովհետև սա Միացյալ Նահանգների համար սիրական քաղաքականության մեջ ամենակարևոր գործիքակազմերից մեկն է, եթե չասենք հա ցամաքային առումով ռազմական նշանակությամբ ամենակարևորը, եւ կարևոր մահակ լծակ մի քանի ուղություններով իր ազդեցությունը իր, այսպես ասած, հնարավորությունները ցույց դնելու համար։ Այնպես որ չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները հետ կայլ կկատարի իր ռազմական ներկայությունից, աջակցությունից, ինչը բնականաբար Թուրքիայի եւ ԱՄՆ-ի միջև լարվածությունը կպահպանի։ Չնայած որոշ բանակցությունների, քաղաքական պրոցեսի Միացյալ Նահանգների Թուրքիա հարթությունում, բայց եղելով սա երկար ժամանակ լարվածության առիթ կհանդիսանա։ Մյուս կողմից էստեղ շատ ուշագրավ է Ֆրանսիայի նոր քայլը՝ Սիրիայի հյուսիս ռազմական ուժեր ցամաքային բաղադրիչ ուղարկելու։ Եվ ստացվում է, որ փաստորեն ՆԱՏՕ-ի երկու կարևոր անդամներ, այսպես, դիմակայության մեջ են գտնվում Թուրքիայի հետ։ Սա նաև Թուրքիայի համար կարևոր իրողություն է, որը պետք է հաշվի առնի։ Չնայած չեմ կարծում, որ ռազմական, ռազմաքաղաքական առումով Ֆրանսիայի ներկայությունը այս պահին էական բան կարող է փոխել, սա ավելի շատ քաղաքական հարթության մեջ իր կսիրը կունենա։ Եթե նույն հարթության մեջ փորձենք դիտարկել, նաև եթե չեմ սխալվում, Գերմանիան եւս քննադատել էր Թուրքիայի գործողությունները Սիրիայի տարածքում, այսինքն եւս մեկ ՆԱՏՕ-յական խոշոր պետություն Թուրքիայի հետ հարաբերություններ ունի։ Այո, դա քաղաքական մասով եսի նկատի ունեի, արդեն ռազմական, ռազմական առումով Ֆրանսիա ցես կոնտինգենտ որոշակի պատկել Սիրիայի հյուսիս։ Այս պարագայում, պարոն Հովսեփյան, մենք վերջին տարիներին նկատում ենք 2015 թվականի միջադեպից հետո, իհարկե 2016 թվականից, որ սիրիական իրադարձությունները կարծես մոտեցնում են Մոսկվային եւ Անկարային, այդ թվում նաեւ առանձին հանդիպում ունեցան այս հանդիպման շրջանակներում Պուտինը եւ Էրդողանը, նաեւ ԱԿԿՈ-ի ատոմակայանի հիմնարկեքի արարողությունը իրականացվեց, իրականացվում է թուրքական հոսք, այդ Ղազախ ժողովակների այսպես տեղափոխումը դեպի Թուրքիա, նաև
բացի այդ ռազմարդյունաբերական, նաև ռազմական համագործակցություն ունեն, խոսքը մասնավորապես S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի մասին է, ինչպես բոլորին հայտնի է, և այս ամենը թուրք-ռուսական հարաբերությունների մերձեցումը արդյոք կարող է նաև տարածաշրջանում որոշակի քաղաքական ֆոն փոխել, նաև անդրադառնալ ինչ-որ առումով Հայաստանի վրա, ինչ եք կարծում։ Առաջինը Ռուսաստան-Թուրքիա մերձեցման համատեքստում, որը նոր իրողություն չէ, կարելի է ասել 21-րդ դարասկզբի իրողություն է, և չնայած որոշ այսպես միջադեպերի այդ թվում նաև 2015-ի հարաբերությունները զարգացման նոր ոլորտներ, ինչ-որ նոր միտումներ են դրսևորում։ Սա պատճառը Թուրքիայի մասով, եթե դիտարկենք, Թուրքիայի աշխարհակաղակական նոր դերակատարության և նոր տեսլականի ի հայտ բերումն էր, որը արդեն հնարավոր դարձրեց և անհրաժեշտ դարձրեց Ռուսաստանի հետ ոչ թե արճակատման միջոցով խնդիրները լուծել, այլ համագործակցության միջոցով։ Եվ աստիճանաբար Թուրքիայի ու Արևմուտքի միջև հարաբերությունների վատթարացումը, տվյալ պարագայում Թուրքիա ԱՄՆ հարաբերություններում տեղ գտած խնդիրները Թուրքիա-Եվրամիության հարաբերությունների մասով, անհրաժեշտություն են առաջացել, որպեսզի Թուրքիան բավական սերտասնի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը այս առումով աշխարհակաղակական կարևոր գործոն է Թուրքիայի համար, որը չի կարող անտեսել ցանից բխող արդեն այն գործիքներով, այն նախագծերով, որ իրականացվում են էներգետիկ ոլորտից մինչև ռազմական արդյունաբերություն։ Ռուսաստանի տեսանկյունից սա կարևոր հնարավորություն է տեսված, որ կարող է Ռուսաստանը հարակելով Արևմուտքի ու Թուրքիայի միջև հարաբերությունների վատթարացումը, ՆԱՏՕ-ի անդամ երկրների և Թուրքիայի միջև, այդում նաև ՆԱՏՕ-ի ձևաչափում Թուրքիայի շուրջ առաջացած խնդիրները, կարող է մեծացնելով իր տնտեսական ռազմաքաղաքական ազդեցությունը Թուրքիայի վրա, որքան հնարավոր է հեռացնել Թուրքիային Եվրատլանտյան համակարգից։ Այս ընկալումն է, և որքան թուրքական կողմը Թուրքիան խնդիրներ ունեցավ, այնքան ավելի կախված է լինելու Ռուսաստանից։ Սա, կարծում եմ, նաև Ռուսաստանի էլիտայի ընկալումների մեջ է տեղավորվում, որը մի քանի անգամ կարծես ենթատեքստային մակարդակով այս մոտեցումը հիցվից է դրվել։ Այսինքն Թուրքիան խնդիրներ ունի Արևմուտքի հետ, և նաև որոշակի ոլորտներում իրեն դաշնակից գործընկեր է որպես պետք Ռուսաստանը, իսկ Ռուսաստանը փորձում է սրանով իր ազդեցության ոլորտ քաշել Թուրքիային։ Այսպես կարող ենք ձևակերպել այս քաղաքականությունը։ Այո, այսպես կարող ենք, բայց բացարձակ պայմանավորել զուտսերանով չեմ գտնում, որ ճիշտ է, չնայած ամենակարևոր գործոնը սա է, ուղղակի արդեն երկու երկրների փոխ կապվածությունն է և փոխ կախվածությունը, որը վերջին տասնամյակի գրանցված իրողություն է, և երկրները հաշվի են նստում այդ իրողության հետ, չեն կարող մերժեն կամ ուղղակի աշխատող անել այդ հանգամանքը։ Իսկ արդյոք դա նաև կարող է տեսականորեն հանգեցնել, ենթադրենք, հարավային Կովկասում Թուրքիայի ազդեցության մեծացմանը։ Եթե դիտարկում ենք ռուս-թուրքական հարաբերությունների մասով, թուրքական կողմը միշտ փորձել է օգտվել սրանից նաև մի շարք խնդիրների համար լուծելու առումով։ Ինչ է սա նշանակում, հիշենք 2008 թվականի վրաց-ռուսական պատերազմը, դրա արդյունքում Թուրքիայի քաղաքականությունը և այսպես ասած նախաձեռնողականությունը Կովկասյան կայունության պլատֆորմի առաջկացման առումով, որպես Թուրքիան փորձում էր փաստորեն Կովկասյան տարածաշրջանում Թուրքիայի և Ռուսաստանի հետ դոմինանտ դերակատարություն ստանձնել, փոխարենը դուրս թողնելով Միացյալ Նահանգներին և այլ դերակատարներին։ Սա ևս կարևոր ցուցիչ էր այն ժամանակ, որ թուրքական կողմի հետ դրեց։ Հիմա նույնը ինչ կատարվում է սիրիական հարցության մեջ, այսինքն Ռուսաստան-Թուրքիա համագործակցության միջոցով խնդիրների լուծում, առաքելական խնդիրների, որոնք մարտավարական առումով չափազանց կարևոր են, մի կողմ թողնելով այն ստրատեգիական կամերանկարային հայերի բախումը, որ կա, փորձել լուծել առաքելական խնդիրներ, որքան հնարավոր է, որը երկու կողմերին ձեռք է տալիս, կարծում եմ թուրքական կողմը ակտիվ է ուղղությամբ։ Եթե ընդհանուր դիտարկենք նաև ռուս-թուրքական հակասությունները, որոնք կարծես դեռևս մի մասը պահպանվում են, մասնավորապես Ղրիմի հատվածում, Ղրիմի հարցում մենք ականատես ենք եղել, որ մասնավորապես 2014 թվականից սկսած Թուրքիան փորձում էր տեղի թաթարական համայնքի միջոցով իր ազդեցությունը մեծացնել Ղրիմում, նաև այդ հարցում պաշտպանել է միշտ ամենայն դեպս հայտարարությունների մակարդակով Ուկրաինայի տեսակետը, բայց վերջերս Ռուսաստանում անցկացված ընտրություններից հետո, երբ որ ուկրաինական կողմը կարծես Թուրքիային կոչ էր արել Ղրիմի ընտրությունները չճանաչել,
Ամենայն դեպս ես ինչ-որ հստակ արձագանքեր չնկատեցի։ Արդյոք այս հարցում որևիցե կոմպրոմիսի եկել են Ռուսաստանը եւ Թուրքիան, թե միևնույն է այդ հարցում հակասությունները մնում են։ Բնականաբար հակասությունները մնում են, ինչպես նաև Ղրիմի հետ կապված Եվրոպայի պատժամիջոցների, արևմտյան պատժամիջոցների ձևաչափին հրաժարվեց միանալ Թուրքիան, եւ տեսնում ենք, որ վերջին շրջանում նաև Ղրիմի հետ կապված եւ ոչ միայն Ղրիմի որոշակի փափուկ գործընթացը, այսինքն կոստյումը թուրքական կողմը ցուցադրում։ Սա ոչ թե համաձայնության հետևանք է կամ արդյունք, այլ ուղղակի Թուրքիայի շահորության եւ երկու մարումով միմյանց նկատմամբ որքան հնարավոր է արկա հակարությունները ի ցույց չդնելու մտայնությամբ։ Եթե ամփոփենք այս ներկայ իրավիճակը, կարող ենք արդյոք նշել, որ սիրական հակամարտությունը եւ այդտեղ կողմերի ընդհանուր շահերը թույլ են տալիս առայժմ զարգացնել հարաբերությունները, սակայն այնպես չէ, որ մյուս խնդիրները չկան եւ ռիսկեր չկան, որ իրադրության փոփոխության դեպքում կրկին կարող են լարվել կամ սառել հարաբերությունները։ Բնականաբար չեն կարող այն հակայությունները, որ տարբեր ոլորտներում ռազմականից մինչև էներգետիկ կան երկրների միջև, չեն կարող սրանք ուղղակի վերանալ։ Այլ հարց է, որ առաջնահերթության տեսանկյունից սրանք տեղափոխվում են այլ հարթություն։ Սա կոմպենսացվում է պատկերավոր ասած սիրիական դատերաբեմում առարկայական խնդիրներ լուծելու մղումով։ Որքան հնարավոր է կողմերի համար առաջնահերթությունը հիմա Սիրիան է եւ փորձել Սիրիայում լուծել կարևորագույն իրենց համար խնդիրներ։ Կարակ պարագայում այդ խնդիրների վերհանումը, օրակարգում դրսևորում ուղղակի մեխանիզմը եւ այս համագործակցությունը հաստատված խնդիրներ առաջացնի։ Դրա համար որքան հնարավոր է փոխել ձեռնպահ մնալ նման վարքագծից, նման մոտեցումներից։ Սա կարևոր հանգամանք է ռուս-թուրքական հարաբերությունների համար, այս մյուս կողմից նաև սա օբյեկտիվ, այսպես ասած, գործընթաց է նոր աշխարհակարգական իրողությունների, եւ ինչու ոչ հետ սառը պատերազմյան իրողությունների, որովհետեւ Թուրքիան փորձեց վերահաձևորել իր աշխարհակարգական հավաքնությունները, իր աշխարհակարգական տեսլականը, եւ սրանում արդեն Թուրքիան չէ կարող ամտեսել Ռուսաստանի հանգամանքը։ Դա չի նշանակում, որպես այլընտրանք ԱՄՆ-ի հետ, Արևմուտքի հետ, Եվրամիության հետ իր հարաբերություններում, այստեղ ավելի շատ աշխարհակարգական այլընտրանքային հնարավորությունների ցուցադրման Թուրքիայի ցանկությունն է եւ նաեւ ինչու ոչ բալանսի քաղաքականությունը։ Շնորհակալություն շատ հետաքրքիր քննարկման համար, պարոն Հուսեփյան։ Ես եմ շնորհակալ։ Լուրեր Արտերկրից հանրայինի եթերում։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել էինք այսքանը տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանը եւ մեկնաբանություններին հետեւեք հանրային ռադիոյի եթերում եւ razm.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ, տաղավարում աշխատեց Ժիրայր Ոսկանյանը։ Մինչև հանդիպում։ Լուրեր Արտերկրից հանրայինի եթերում։